Շատ տարածված սխալ կա ընդհանուր առմամբ, երբ որ բուդդայականությանը որպես ուսմունքի վերաբերում են ոչ թե հենց որպես ուսմունքի, այլ որպես ինչ-որ ձևով պրակտիկաների։ Եվ դա ցավոք սրտի համատարած է ամբողջ աշխարհում։ Ու մենք շատ հաճախ ենք տեսնում մեդիտացիաների հանդեպ սխալ մոտեցում, որը որ ոչ մի ձևով մարդուն չի զարգացնում եւ ընդհանրապես չի տանում հոգեվոր զարգացման ճանապարհով։ Բուդդայականության մեջ, ինչպես եւ մյուս ուսմունքներում, մենք ասում ենք, որ միայն նա, ով ունի հավատ, կարող է գալ ուղի եւ գնալ ուղով։ Եվ ըստ այդմ, քանի որ վերջին շրջանում մեր շատ ու շատ թեմաները նվիրված են աղոթքին, ապա այսօր էլ կփորձենք դիտարկել աղոթքը բուդդայականության մեջ։ Եվ եթե շատ ու շատ մարդիկ տարբեր դաշտերում, տարբեր կրոններում առաջի հարցը, որ տալիս են, երբ որ լսում են աղոթքի մասին, հարցնում են ում ես աղոթում։ Մենք այդ հարցը այնքան էլ չենք տալիս, որովհետև շատ ավելի կարևոր է, ինչպես եւ այլ դաշտերում, նորից ու նորից հարցնել ավելի շուտ ինչու, ինչի համար, ինչ նպատակով, որն է մոտիվացիա ի վերջո։ Եվ սա շատ կարևոր է նորից ու նորից բոլոր դաշտերում եւ հատկապես իրականում կարևոր է նաեւ աղոթքի թեմայի համար։ Իսկ Տիբեթում եւ ընդհանրապես բուդդայականության մեջ մենք անվանում ենք աղոթքը հենց որպես ճանապարհ ոգեշնչման, ճանապարհ մեծ ձգտումների, եւ դրա համար դիտարկում ենք աղոթքի մի քանի շերտերը, եւ առաջին շերտը, ինչպես միշտ, բացվածությունն է։ Բացվածությունը ամբողջ աշխարհի եւ ամբողջ երկնքի հանդեպ, եւ դրա համար մենք ասում ենք, որ այստեղից հենց սկսվում է այն փոքր բանը թեկուս, բայց փոքր մակարդակում ընկալվող, բայց մեծ բաների տանող մեծ խնդրանքը եւ փառաբանումը։ Փառաբանումը ոչ թե որովհետեւ երկնայիններին պետք է մեր փառաբանումը, իսկ փառ ոչ։ Եվ նույնը իրականում քրիստոնեության մեջ եւս դա մեզ է պետք, որովհետև փառաբանելով մենք ընկալում ենք մեզ համար օրինակները, մենք հասկանում ենք, թե դեպի որտեղ պետք է ձգտենք։ Եվ երկրորդ մակարդակում արդեն բացվածությունից հետո գալիս է միաձուլումը, որը սկսվում է հիշատակելիությամբ, որ յուրաքանչյուր քայլափոխին դու հիշում ես երկնայինների զորության մասին։ Եվ հիշատակելիության մասին մենք ընդհանրապես այնքան շատ ենք խոսում բարբերաբար ու նորից իհարկե կանդրադառնանք այդ թեմային, բայց հիշատակելիությանը հաջորդում է հենց այդ ոգեշնչումը, ոգեշնչվածությունը, որ դու հասկանում ես, որ դա հնարավոր է, որ ի հեճուկս սահմանափակված ունայն խնդիրների, ի հեճուկս չարիքի, որ պատել է ամբողջ աշխարհը, կա երկնային զորություն, որ անսահման է, եւ չկան սահմաններ երկնքում, եւ ոչ մի բան չի կարող սահմանափակել երկնային զորությունը, եւ ոգեշնչվելով դրանով դու կարողանում ես գնալ առաջ, եւ դրա համար հենց աղոթքը թարգմանվում է որպես ճանապարհ, ոնց որ ասեցի, հենց այդ ամբողջ զգացողության, եւ դրանից հետո մենք գալիս ենք այդ մեծագույն նվիրվածությանը, որից հետո գալիս է աղոթքը որպես ուխտ։ Եվ սա շատ կարևոր է բոլորի համար, բոլոր ուսմունքներում, որովհետև եթե աղոթում ես, դու միաժամանակ տալիս ես ուխտ։ Եվ դա արտահայտվում է նույնիսկ փոքր տարրերում, որ դու կարող ես խնդրել երկնայինների օգնությունը միայն այն ժամանակ, երբ որ դու ինքդ պատրաստ ես ջանք եւ համբերություն դրսևորել, եւ անում ես ամբողջը, ինչ որ քո զորության մեջ է, կամ ավելի շուտ, ավելի ճիշտ ասած, այն ամբողջը, ինչ որ դու գիտես, որ քո զորության մեջ է, որը նույնը չէ, ինչ քո զորությունն։ Եվ ըստ այդմ անելով այդ ամբողջը, սպառելով այդ ամբողջը, նոր դրանից հետո մենք կարող ենք խնդրել երկնայինների օգնությունը։ Եվ հասկանալով այդ ամբողջը, մենք նոր կարողանում ենք ընկալել նաև, որ աղոթելով ինչ որ մեծ բանի համար մենք ներդնում ենք մեր ամբողջ էներգիան։ Այդ էներգիան մենք ներդնում ենք նաև փոքր բաների համար աղոթելով, մեզ համար, ուրիշների համար, երկրի համար, հայրենիքի, ամբողջ աշխարհի,
ամբողջ աշխարհում խաղաղության եւ միայն ներդնելով սեփական էներգիան, մինչև վերջ մենք կարող ենք անկալել, որ կլինի արդյունք։ Եվ դրա համար միասնական աղոթքները նշանակում են, որ մարդիկ պատրաստ են լինում ներդնել սեփական էներգիան ամբողջությամբ, առանց մնացորդի, հետ չնայելով, գնալով դեպի այն մեծագույն նպատակը, որը լույս է բոլորի համար։ Իսկ Բուդդայի ձեռքը միշտ բաց է, եւ եթե մենք որևէ բան չենք հասկանում, ապա պատճառը միմիայն մեր մեջ է։